Երեք տասնամյակից ավելի տևած բանակցություններ 1988-ից 2025 թվականների հայ-ադրբեջանական հակամարտության բանակցային գործընթացը, քաղաքական դասերն ու ձախողման պատճառները։ Կարևոր բացթողումները եղան բանակցողներուն կողմէ։ Բացառիկ հարցազրույցներ Հայաստանի նախկին նախագահներից, արտգործնախարարներից, ավագ խորհրդականներից և համանախագահներից։ Մի տարբերակը հարցի փուլ առ փուլ լուծումն է, մյուսը փաթեթային լուծումը։ Կարևոր մանրամասներ, որոնք հայտնել են գործընթացի մասնակիցները։ ԵԱՀԿ Մինսկի խմբի առաջարկներ, նախաձեռնություններ, արխիվային եզակի փաստաթղթեր ու կարևոր մանրամասներ։ 97 թվին Մինսկի գրուպը երկու շատ կարևոր առաջարկներ ներկայացուց մեզի։ Ղարաբաղի վերջնական ստատուսի հարցը հետաձգենք եւ խոսենք ինչպես կարելի է դե ֆակտո անկախությունը Ղարաբաղի կարգավորենք։ Խաղաղաշինության ոլորտի հայտնի փորձագետ, իրավագիտության դոկտոր Հրայր Պալյանը վերլուծել է արցախյան հակամարտությունն ու բաց թողնված հնարավորությունները։ Ըստ համաձայնության Հայաստանին կարգիլեն Արցախի ուղղությամբ աշխատանք տանել։ Ծավալուն վերլուծություն, որ անաչառ ու մասնագիտական հայացքով տալիս է արցախյան հակամարտության 30-ամյա ընթացքը, պարտված պատերազմն ու Արցախի կորուստը։ Ինչու խաղաղությունը մնաց անավարտ։ Հրայր Պալյան, անավարտ խաղաղություն, Ղարաբաղյան հակամարտությունն ու բաց թողնված հնարավորությունները։